Բյուջեում բնականաբար կատարվել են փոփոխություններ։ Բյուջեի նախագծում ազգային ժողովը ուղարկված, ուրեմն ընդունվել է շուրջ 13.5 միլիարդ դրամի հետևյալ ծախսային ծրագրերը, ավելացվել են հետևյալ ծախսային ծրագրերը։ Կուտակային համակարգի ներդրման ծախսերը ավելացվել է սկզբնական տարբերակի համար 5 միլիարդ դրամ, ասիական զարգացման բանկի աջակցությամբ իրականացվող հյուսիսարև տրանսպորտային միջանցքի հողի օտարման և տարաբնակեցման ծրագրի համաֆինանսավորման համար 3.3 միլիարդ դրամ, Հայոց ցեղասպանության 100-ամյակի նվիրված միջոցառումների իրականացման համար 2 միլիարդ դրամ, Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի պահպանման ծախսերի համար 1.2 միլիարդ դրամ, սահմանամերձ համայնքներին պայմանավորված օրենքի ընդունման հետ շուրջ 900 միլիոն դրամ, 5 ուսումնարանների նյութատեխնիկական բազայի համալրման համար պայմանավորված Եվրոմիության գրանտի ստացման հետ կապված 200 միլիոն դրամ և այլ ոլորտների ծախսեր շուրջ 400 միլիոն դրամ։ Այս ծախսերը իրականացվել են հետևյալ աղբյուրների հաշվին։ Ավելացվել են եկամուտները շուրջ 7 միլիարդ դրամի չափով, որից 2.5 միլիարդը կապված կուտակային կենսաթոշակի ավելացման հետ, 5 միլիարդ հարկային եկամուտները ավելացվել և 500 միլիոն գրանտների գումարը կապված փոխարժեքի եվրոյի, քանի որ մենք եվրոյով էինք ստանում այդ գրանտները, կուրսը իջել է և դրա հետ կապված մենք 500 միլիոնի ուրեմն տնտեսում ենք ունեցել։ Ընդհանուր առմամբ բացի դրանից կրճատվել է նաև շուրջ 6 միլիարդ դրամի ծախսեր 2015 թվականի պետական բյուջեն ձեր համաձայնության դեպքում ներկայացվելու է ազգային ժողով եկամուտների 1 տրիլիոն 191 միլիարդ գումարի չափով, որից հարկային եկամուտները և տուրքերը 1 տրիլիոն 138 միլիարդ դրամ, կամ հարկեր հնահարաբերակցությունը 23.39% նախկինում ներկայացրած 23-24% դիմաց։ Ծախսերի մեծությունը պետական բյուջեում լինելու է 1 տրիլիոն 305 միլիարդ դրամ, կամ համախառն ներքին արդյունքի 26.82% չափով։ Դիֆիցիտի գումարը անփոփոխ է 114 միլիարդ դրամ, կազմելով համախառն ներքին արդյունքի 2.34%։